Մարդիկ, միջազգային հանրություն։ Անտարբեր մարդիկ, միջազգային հանրություն, Կույր աշխարհ, դուք փուչ եք եւ դատարկ։ Դուք վախենում եք բացել ձեր դեսպանատների դարպասները նույնիսկ անձեն երեխաների դիմաց։ Իսկ 30,000 հայ երեխա սովի է մատնվել, շրջապատված զինված ադրբեջանցիներով։ Մենք ձեզ վրա չեն գալիս զենքերով, բայց դուք վախենում եք եւ պաշտպանվում եք։ Դուք չեք հարգում Արցախի երեխաների իրավունքները։ Ուրեմն դուք իրավունք ունեք իրավունքներից։ Աշխար, դու ուղղակի փուչիկ ես, խոխ եք, բանտացեք, ձեզ խոխ եք, բանտացեք, ձեզ մի նկար է չի ձեր կամքը կոտրել, մունք սաղը սեր կողքին ենք, Արցախը մունքը, Արցախը մունքը,